Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան Խոհանոցն է։ Շատ ուրախ եմ եւ շնորհակալ, որ կրկին միասին ենք։ Բարեկամներ, ձեզ պիտի ներկայացնենք այսօր մի կերակուր, որը իհարկե ձեզ շատ ծանոթ կլինի, բայց նրա պատրաստման եղանակը մի քիչ այլ է, իսկ այդ այլ պատրաստման եղանակը մեզ կներկայացնի մեր հյուրը։ Մեր հյուրն է հայ-խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության անդամ, Ֆրանսիայի խոհարարների միության անդամ, Իբիցա ռեստորանային համալիրի ավագ խոհարար Սպարտակ Նազարյանը։ Ողջույն Սպարտակ։ Ողջույն Սեթակ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ։ Լավ է, որ լավ ես եւ պիտի ներկայացնեմ նաեւ Սպարտակին որպես 2015 թվականի խորովածի 7-րդ փառատոնի լավագույն մտահղացում անվանակարգում հաղթողի։ Այո։ Ինչպե՞ս ես։ Լավ ես։ Լավ, շատ լավ։ Եվ այսօր խորոված պիտի պատրաստենք։ Խորոված պիտի պատրաստենք բրոկոլի սոուսով։ Ահա, բրոկոլի սոուսով։ Այո։ Իհարկե սա այն խորովածը չի, որով որ դու շահեցիր այդ մրցանակը։ Սա այն խորովածը չի, բայց ունի նմանություն, որովհետև փառատոնի ժամանակ ես բոլոր խորովածները պատրաստել էի սոուսներով, հացից պատրաստել էի այդ տարտալետկաները եւ բոլորը սոուսներով էր, շատ գեղեցիկ դիզայնով, հավանաբար նաեւ դա գերեց ժյուրին, որպեսզի մեր ժյուրին գերվող է, այո, շատ մշակույթի ներկայացուցիչ եւ շուտ գերվում են գեղեցկությամբ։ Այո։ Ինչ ենք անելու հիմա։ Ունենք այստեղ մենք ունենք հորթի միս։ Հորթի, հենց զուտ հորթի միս, շատ լավ որակի։ Այո։ Կաթի հորթ։ Կաթի հորթ, այո։ Կաթի հորթ, պիտի համեմենք, բաստուրմացնենք, այո։ Խնդրեի, որպեսզի դու ինձ փոխանցեիր ամանը, սոխ մի քիչ կխնդրեմ, որ ինձ համար կտրատես, զուտ մի փոքր համեմելու համար, մի փոքր բուսայուղ, Սա այսպես, սա պիտի ճխլենք։ Ասում ենք, որ հյութը դուրս գա փոխանցվի մսին։ Մի փոքր պղպեղ, մի փոքր սև պղպեղ, ձեթը պարտադիր է, որովհետև հորթի միսը ինքը տեղից ոչ շատ յուղոտ միս է, Ձեթը մեզ օգնում է հաղորդել մսին հավելյալ սննդային արժեք։ Այո։ Եվ պահպանել մսի փափկությունը, որակական հատկանիշները։ Այո։ Խնդրեի, որպեսզի բրոկոլիները դու կտրատես ոչ շատ մեծ կտորների, օրինակ դա 2-3 մասի, Միսը պիտի խորոված անենք։ Ես Եսնեմ շամպուրները։ Խորովենք միսը։ Կարծես թե մսերը կրակը, մարմանդ կրակը։ Կրակը չի ասի մարմանդ, նորմալ։ Շատ արդեն ունենք պատրաստի կրակ մեզ մոտ։ Հիմա ինչ ենք պատրաստելու, սոուսը պիտի պատրաստենք։ Սոուսը պիտի պատրաստենք, այո։ Բրոկոլի։ Հիմնական բաղադրիչը բրոկոլին է։ Նաև պիտի ներգրավենք մի փոքր սխտոր։ Կտրատենք թե ամոթ։ Կտրատենք։ Պիտի տապակենք սխտորը կարագով եւ միանշանակ կրկին մեզ հարկավոր է մի փոքր սերուցք։ Պիտի պատրաստենք սոուսը, Սեթրակ ջան, պիտի մի փոքր կարագով խնդրեմ, որ նաև սոխ կտրատես դու։ Պատրաստում են էշալոտով, ինչպես գիտենք, նրանք շատ են սիրում էշալոտը, ասեմ, որ սոխի նույն ցեղատեսակներից է կարելի ասել, փոքր կարմիր գույնի, այո, պիտի տապակենք սխտորը, նաև այստեղ պիտի ուշադրություն դարձնենք մեր անմահական խորովածին, արդեն կարմրում է։ Սխտորը պիտի տապակենք մի քիչ։ Այո, սխտորը մի փոքր տապակում ենք հիմա սխտորը, պիտի չթողենք շատ տապակվի, այնուհետև ավելացնելու ենք մեր
Սոխը, այո։ Ահա, ավելացրեցինք սոխը։ Հետաքրքիր է թե խորովածին ինչ սոուս պիտի պատրաստի Այո։ բրոկոլիից։ Մենք սովորաբար խորովածը մատուցում ենք տոմատից պատրաստված ղարսի սոուսով, Այո։ բայց հիմա տեսնենք թե Մեր Սպարտակը ինչ սոուսը պիտի լինելու է ավելի շատ սպիտակադեղնավուն սոուս։ Իսկ համը ինչ պիտի լինի։ Համը սոխի, բրոկոլիի, սխտորի համադրությունն է։ Կծվություն կամ թթվություն չկա։ Թթվություն չունենք, կծվություն նույնպես։ Շատ լավ։ Այժմ կարող ենք ավելացնել բրոկոլիները, պիտի մի փոքր տապակվի, այնուհետև խաշվի, Ջուր էլ ենք ավելացնում։ անպայման։ Կարծես թե սերուցքը ավելացնելու ժամանակն է, որովհետև մեր ջուրը արդեն ցամաքեց։ Ինչպես նկատեցիք, Սեդրակ ջան, մենք նաև մեր հեռուստադիտողները կնկատեն, չփակեցինք տապակի բերանը։ Այո։ Շատ մեծ նշանակություն ունի նաև դա, որովհետև երբ որ փակում ես կափարիչով, արդեն փոխվում է նաև մեր բրոկոլիի գույնը։ Այսինքն գույնը ստանալու համար, որպեսզի մնա իրեն գույնը, պետք չէ փակել։ Շատ լավ, չենք փակի։ Շատ կարևոր է դա։ Մի փոքր եւս կթողենք։ Կարծում եմ խորովածն արդեն Այո, ժամանակն է։ Բոլորը պատրաստ է։ Մի փոքր այսպես ժամանակ տանք, որպեսզի վերջին շտրիխ։ այո, վերագտնեն իրար երկու կոմպոնենտները։ Մենք հիշեցնենք, թե սոուսը ինչպես պատրաստեցինք, բարեկամներ, սխտորը նախ մի քիչ տապակեցինք կարագով, այնուհետև ավելացրինք սոխ, սոխի մի քիչ տապակելուց հետո ավելացրինք բրոկոլին, կտրատված մի քիչ թեթևակի տապակելուց հետո ավելացրինք ջուր, շոկ է արելու համար, երբ ջուրը ցամաքեց, ավելացրինք կաթնասերը, այլոր սկսեցինք համեմելը աղ, պղպեղ, եւ ինչպես Սպարտակն է ասում, սեր եւ ջերմություն։ Այո։ Ամենակարևորը ամեն ինչից։ Ձևավորենք ափսեն։ Եվ շատ կարևոր է միայն պատրաստելը չի, մատուցումն շատ կարևոր է։ Այո, այո։ Մատուցման մեջ կմտնի, ասենք, խոհարարի մատուցումը, կմտնի սպասարկողի մատուցողը, շատ բան կախված է հենց սպասարկումից, մատուցումից, սնունդը, որպեսզի արժանավորինս հասնի սպառողին։ Այո, այո։ Նախ եւ առաջ պիտի իր տեսքով կերակրատեսակը գրավի։ Մի քանի խոհարարը պիտի գտնում եմ, որ խոհարարը պիտի լինի ֆանտազիայով, այսպես ասած։ Երևակայություն։ Այո, երևակայություն պիտի ունենա եւ գեղագիտական զգացում պիտի ունենա։ Այո, անպայման չի, որպեսզի նրան թելադրեն, թե ինչպես ձևավորել ափսեն կամ այո, անհատական մոտեցում պիտի։ Այո։ Արդեն պատրաստ է մեր բրոկոլիի սոուսը։ Հորթի խորոված բրոկոլիի սոուսով։ Այո։ Ահա մեր խորտիկները։ Տեղադրենք ափսեի մեջ։ Օրինակ մեզ մոտ մեր հայ հասարակությունը, եթե խորոված է, սոխով, կանաչիով, լավաշով, բայց դրսում մի քիչ այլ է, դրսում միշտ ասում են, բա սոուս չկա հետը։ Այսինքն սա էլ ես այնտեղից սովորեցի, որ իսկապես որպեսզի չոր չստացվի մեր խորովածը, կարելի է
այն մատուցել որոշակի սոուսներով։ Ամեն մի կտորի վրա դնում ենք բրոկոլին, իր սոուսով։ Եվ այս ամենը աշխատում ենք այս ամենում համոզել մեր հայ հասարակության, խորովածասեր հասարակությանը, որ կարելի է բրոկոլիով նաև խորովածը ճաշակել։ Բրոկոլիով, բրոկոլի սոուսով։ Եվ շատ կարևոր է, որպեսզի կարողանանք սոուսը ստանալ շատ ճիշտ, այսինքն չլինի այն շատ ջրիկ, այո, չլինի շատ պինդ։ Մեզ մոտ այն ստացվեց, այո։ Երբ որ տրամադրությունը բարձր է լինում, ամեն ինչ ստացվում է այնպես, ինչպես պետք է։ Ահա, պատրաստ է մեր կերակուրը։ Կերակուրը պատրաստ է, հարգելի հեռուստադիտողներ, նորից հիշեցնենք հորտի խորովածը բրոկոլի սոուսով մատուցված Սպարտակ Նազարյանի կողմից։ Սպարտակ ջան, քո ցանկությունները խնդրեմ մեր հեռուստադիտողներին։ Ցանկանամ ամենայն բարիք մեր հեռուստադիտողներին, թող սնվեն ճիշտ, ինչպես արդեն կրկնվում եմ, բայց շատ կարևոր է դա։ Իհարկե։ Սնվեն ճիշտ, սնվեն որակով, ժամանակին եւ ճիշտ ժամին, որը որ շատերս խախտում ենք, անկախ տարբեր պատճառներով, երբեմն ժամանակին չենք սնվում, հետո սնվում ենք մի անգամից, սնվել ճիշտ դրա մեջ դա է նկատի ունեմ, որպեսզի ճիշտ սնվենք եւ ճիշտ կարողանանք հասկանալ ինչ ենք ուզում մենք ուտել։ Շատ շնորհակալ եմ, ապրես դու, հարգելի հեռուստադիտողներ, այո, անցանք մեր Սպարտակի հորդորներին, սնվենք սննդակարգով, սննդակարգը միայն հիվանդների համար չի, եւ ռուսերենից թարգմանված դիետան չի, այլ սննդակարգը նշանակում է կարգով սնվել, եկեք սնվենք կարգով։ Ձեր անունից պիտի շնորհակալություն հայտնեմ եւս մեկ անգամ Սպարտակին, ցանկանանք, որ ինքը նույնպես սնվի կարգով եւ իր բոլոր հյուրերին առաջարկի, որ սննդակարգը պահպանեն։ Շնորհակալություն, ապրես դու։ Բարեկամներ, կերակուրը հարկավոր է մատուցել 65-ից 70 աստիճան ջերմությամբ, շատ լավ տրամադրությամբ եւ կարմիր անապակ հայկական անսահմանափակ գինով։ Իսկ ինչպես միշտ մենք ուզում ենք, որ բոլորս լինենք առողջ եւ երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ստեսյուն բարեկամներ։ Խորոված բրոկոլիի սոուսով։ Հորթի միս 150 գրամ, բրոկոլի 70 գրամ, սերուցք 30 գրամ, սոխ 30 գրամ, սխտոր 20 գրամ, բուսայուղ, ջուր, աղ, սև եւ կարմիր պղպեղ։ Բարեխորժակ։